Գևորգ Պապոյան Շնորհակալություն Պարոն Բալայան որոշ թվեր կան որոնք որ այս օրենքի նախագծում փոխվել են ու օրինակ պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու պայմանագրերը կնքվում են գործողով 3-ից 12 ամիս կամ 3 կամ 5 տարի հիմա դառնում է 3-ից 12 ամիս 3 2 3 կամ 4 կամ 5 տարի ժամկետով կամ մեկ այլ ուրեմն կետով, երբ որ նախատեսվում է բարձրագույն ուրեմն ուսումնական հաստատություններն ավարտածների համար նախկին գործող տարբերակով, այսինքն 3-ից 5 տարի, հիմա 2-ից 5 տարի կամ երբ որ մենք պահում ենք ուրեմն կադրերի տակ 1 ամիս, հիմա 2 ամիս, ուզում եմ հասկանալ այս փոփոխությունները, հա, ինչով են պայմանավորված, սրանք ինչ որ հիմնավորումը ո՞րն է։ Շնորհակալություն։ Հիմնավորումները կարծում եմ մենք ներկայացրել ենք, եթե մանրամասնելու կարիք կա, ասեմ, մենք պատիվ ունեմ ծրագիրը ցանկանում ենք ձևափոխել ավելի գրավիչ դառնալու համար, բայց նաև շատ ավելի խստացնելու ենք պայմանները, մասնավորապես դուք գիտեք գոյություն ունի 12 ապրիլ 2018 թվականի 430 գիծ նկարության որոշումը, որով կարգն է սահմանվում, իսկ ինչ վերաբերվում է 2-ից 4 տարի, ապա բացառությամբ բժշկական մասնագիտությունը մնացած բոլոր մասնագիտությունով սահմանվելու է 2 տարի ժամկետը։ Հիմնականում շեշտը դրվելու է տեխնիկական մասնագիտություններ ունեցող եւ համապատասխան ընդունելության ժամանակ համապատասխան բալային շեմը հաղթահարած զինակոչիկների վրա։ Երկրորդ հարցը ներողություն Հիմա արդեն կարող եք կարձագանքել պարոն Պապոյան, հետո կշարունակեմ։ Շնորհակալություն։ Նույնը բարձրագույն ուսումնական հաստատությունները, երբ որ ավարտում են, ես հիմա այսպես հասկացա, 3-ից 5 տարով է կնքվում պայմանագիրը, հիմա փոխվում է 2-ից 5-ով, ինչով է պայմանավորված, այո։ Նորից եմ ասում, գրավչությունը բարձրացնելու համար ավելի որակյալ զինծառայողներ, քանի որ նրանք պատիվ ունեն ծրագիրը ընդհանրապես բացառապես բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորողների վրա է տարածվում, այսինքն միջին մասնագիտականի վրա չի տարածվում, եւ նրանք արդեն զորակոչվում են որպես սպաներ համապատասխան քննությունները հանձնելուց հետո, եւ ավելի բարձակարգ եւ գիտելիքների տեր սպաներ զորակոչելու հետ կապված է այս նախաձեռնությունը։